Գինավեկյան բարեզես, շնորհակալ որ չմերժեցիք զրույցի մեր առաջարկը, ես արագ այս հարցերը տամ, որպեսզի ձեզ չընդհատեմ։ Ազգային ժողովի երեկ Նիկոլ Փաշինյանը հայտարարել, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ինչը նշանակում է վերջնականապես հրաժարվել Արցախից։ Անմիջապես հաջորդեց Ալիևի հայտարարությունը, որը ասաց, հենց հիմա պետք է Հայաստանի իշխանություններն ընդունեն Արցախը Ադրբեջանի կազմում։ Եվ այնտեղ ապրող Ղարաբաղցիները կամ համակերպվում են Ադրբեջանի դրոշի ներքո ապրելու, կամ պետք է հեռանան։ Նաև այսօր Ալիևը խոխորտացել է Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերյան Օմանյանի հասցեին, ասելով, որ անջատողականները Արցախում տեղ չունեն։ Անջատողականների ներկայացուցիչները Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Սերյան Օմանյանի դուրս են շպրտել Արցախից, ծնկի ենք բերել։ Խնդրեմ ձեր դիտարկումները Փաշինյանի երկու հայտարարությունների և արդեն Ալիևի, այսպես ասենք, անմիջապես արձագանքի մասով։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Մենք արդեն 5 տարի է ապրում ենք Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հրահանգների ներքո, եւ ինչ որ Իլհամ Ալիևը կրկնում է, նույն խոսքերը կրկնում է եւ Նիկոլ Փաշինյանի տիկին հանդիսացող անձը եւ նաեւ անձամբ Նիկոլ Փաշինյանը։ Երեք Հայաստանի Հանրապետության բարձրագույն ամբիոնից, ազգային ժողովի թիվ 1 ամբիոնից Նիկոլ Փաշինյանը փորձում էր բոլոր մանիպուլյացիոն հնարքները օգտագործել, որպեսզի հայ ազգին Սփյուռքում, Արցախում եւ Հայաստանի Հանրապետությունում պատրաստեր հոգեբանորեն, վերջնականապես արդեն պատրաստեր, որպեսզի մենք հասկանանք, որ այլևս ապրելու ենք առանց Արցախի։ Մենք արդեն 2 եւ ավելի տարի ապրում ենք առանց Շուշի, առանց Հադրութի, առանց Տիգրանակերտի, առանց Դադիվանքի։ Ակնայում է նորից ծածանվում Ադրբեջանի այդ fake դրոշը, եւ այս պարագայում մենք դեռ հանդուրժում ենք ունենալ այնպիսի կառավարություն, որը հայակործան է, հայատյաց է, ադրբեջանամետ է եւ իր բոլոր որոշումների հիմքում ընկած է մի գաղափար։ Այդ որոշումները պետք է ընկալելի լինեն Ադրբեջանի ժողովրդի համար։ Արդյոք հայ հասարակությունը, հայ մարդը, հայ ազգը պետք է հանդուրժի Նիկոլ Փաշինյանին։ Բնականաբար չպետք է հանդուրժի։ Իսկ ինչ պետք է անենք, որպեսզի չհանդուրժելով հանդերձ չգոյատևենք սրանց իշխանավարության ժամանակահատվածում։ Մենք պետք է կարողանանք մեկ ամուր բռունցք դառնալ եւ հեռացնել ադրբեջանակենտրոն, ադրբեջանամետ այն իշխանությանը, որն այսօր ծվարել է Հայաստանի Հանրապետության կառավարության շենքում, Երևանի քաղաքապետարանում, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում եւ Ձորափի 74 հասցեում գտնվող կառավարական առանձնատներում։ Այ երբ որ կարողանանք մաքրել դասալիքներից մեր երկիրը կառավարող կարևորագույն նշանակություն ունեցող շենքշինությունները, այդ ժամանակ մենք կկարողանանք հակադարձել Իլհամ Ալիևին։ Իսկ Իլհամ Ալիևի խոսքը կամ բարբաջանքը, որն ուղղված էր Հայաստանի Հանրապետության երկրորդ եւ երրորդ նախագահների եւ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանի վերաբերյալ, ապա սա ընդամենը իր նպատակների, իր երազանքների հասնելու ոնց որ նպատակը ծայրը տեսնող փոքրիկ լկստված կարծես երեխա էլ չի, լամուկի խոսքեր էին։ Ինչպես կարող է Իլհամ Ալիևը հաղթել Ռոբերտ Քոչարյանին։ Ինչպես կարող է Իլհամ Ալիևը հաղթել Սերյան Օհանյանին։ Մենք տեսել ենք Արցախյան առաջին պատերազմը, երբ որ ազատագրական պայքարի շրջանակում որևէ դասալիք չունեինք։ Ոչ միայն չունեինք դասալիքներ, այլև Արցախ Սփյուռքում գտնվող մեր հայրենակիցները, որոնց կարկառուն ներկայացուցիչն է հայ ազգի նվիրյալ զավակ, գիտնական հերոս, Արցախի ազգային հերոս եւ Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Մոնթե Մելքոնյանը վերադարձան հայրենիք
Եվ անմիջապես մեկնեցին Արցախ, եղան առաջին գծեր, առաջին թեժ մարտերի պատասխանատվությունը անմիջապես իրենց ուսերին կրողը եւ հպարտություն պարգեւեցին ողջ հայությանը, ազատագրելով մեր պատմական Արցախ աշխարհի այն քաղաքներն ու գյուղերը, շեները, որոնք տարիներ ի վեր եղել մեր ազատություն չունեին եւ օկուպացված էին։ Եվ հպարտությամբ ծածանվեց Արցախի Հանրապետության դրոշը Ստեփանակերտում, հպարտությամբ ծածանվեց Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության երագույն դրոշը Շուշիում, իսկ իհարկե բնականաբար Ալիևին ձեռք չի տալիս, որ մենք ունենանք Հայաստանի Հանրապետություն առանձին, ունենանք Արցախի Հանրապետություն առանձին, առավել եւս այդ երկու պետությունները ղեկավարեն հայրենիքի զգացողություն ունեցող եւ Արցախյան առաջին ազատամարտում զգալիորեն մասնակցություն ցուցաբերած այնպիսի անձինք, ինչպիսիք են Արցախի հերոս եւ Արցախի հերոս, Արցախի Հանրապետության առաջին նախագահ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերյան Օհանյանը, ինչպես կարելի է Ալիևի խոսքերը լսելուց հետո այսօր հանգիստ նստել տներում, սիրելի հայրենակիցներ։ Մենք ամեն օր հասկանում ենք, որ Ալիևը ինչ խոսում է, այստեղ մեր երկրում նշանակված իր ներկայացուցիչները, իր դեսպանները իրագործում են այդ ամենը, որպեսզի գոհացնեն իրենց FND-ին եւ Աննա Հակոբյանը, նաեւ այդ թվում Արաբ կրկնում է, թե կուզ Ալիևը ստահոդ լուրեր է տարածում, որ հայաստանյան բանակը ունեցել է 11,000 դասալիկ, դա իրականությանը բնավ չի համապատասխանում, դա սուտ զրպարտություն եւ հերյուրանք է։ Աննա Հակոբյանը մի քանի օրվա տարբերությամբ, եթե մարտի 18-ին էր ասել իր Ալիևը դա Թալիշում, ապա ապրիլի 2-ին Աննա Հակոբյանը աջարկուտում արդեն չի վարանում այդ խոսքերը կրկնել եւ դեռևս, որքանով ես ունեմ հավաստի տեղեկություն, այդ տիկինը իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում չի, կալանավորված չի, ձերբակալված չի եւ ցուցմունքներ չի տալիս, թե ինչ հիմքի վրա, ինչ աղբյուրների եւ սկզբնաղբյուրների հիմքով է այդ հայտարարությունը արել, կրկնելով մեր նենք դարավոր թշնամի երկրի ղեկավարի խոսքերը։ Իլհամ Ալիևը դեռ շատ հացուպանիր պետք է ուտի, որպեսզի համարձակվի Արցախի Հանրապետության առաջին նախագահի, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի, մեր պաշտպանության նախարար Սերյան Օհանյանի եւ ինչու՞ չէ նաեւ Սերժ Սարգսյանի անունները բարձրաձայնել։ Ինչ է նշանակում հերացրեցինք, ով ես դու այլամուկ, որ համարձակվես մեզ հպարտություն պարգևած նախագահների հանդեպ նման արտահայտվես, նման ձևով արտահայտվես։ Եթե դու կարողանայիր խոսել նման ձևով այն ժամանակ, երբ որ ասենք 1998-ից 2008 թվականներին, մի գուցե կարողանայինք քեզ ինչ-որ գնահատական տալ քաղաքական, իսկ այս պահին դու ընդամենը մի ճիվաղ ես, որ կարող է հերոսացնել հայազգի սպա Գուրգեն Մարկարյանին քնած վիճակում, կացնի 16 դարանակալած ու նենք հարվածներով, մսագործի նման, դաժան եղեռնագործ Ղասաբի նման սպանդը իրականացնողին, Ռամիլ Սաֆարովին, նրան տալ Արցախի Ադրբեջանի ազգային հերոսի կոչում եւ տարբեր արտոնություններ, բնակարան Բաքվում, ծառայողական մեքենա պետական հաշվին Ադրբեջանի, ահա դու այս ճիվաղն ես, այս նենք մարդասպանն ես, որ միայն դարանակալած կարող ես հոխորտալ։ Համարձակություն ունեցիր, հպարտակություն ունենայիր այն ժամանակ, երբ որ մենք ունենում էինք սեպտեմբերի 21-ին ահռելի եւ հպարտություն պարգևող միջոցառումներ մեր մայրաքաղաքի գլխավոր հրապարակում։ Ցուցադրվում էր տարածաշրջանի ամենամարտունակ բանակի ողջ ռազմական տեխնիկան եւ հայոց առյուծ տղաները հերոսաբար ցուցադրում էին իրենց հնարավորությունները։
իհարկե ոչ բոլորը։ Եվ երբ որ դու քո ցեղատեսակից որևէ մեկը մենակ եք մնում մեր շարքային ամենակրտսեր կոչումն ունեցող հայ զինվորի հետ, ապա սարսափած աղերսում էիք ներում։ Մի մոռացեք այս ամենը, ով եք դուք իրականում, դուք նենք ղասաբներ եք, որ միայն քնած մարդուն կարող եք կացնահարել, որ միայն պատերի տակ կարող եք թաքուն գաղտագողի խոսել, որ կարող եք գումարով Նիկոլի միջոցով Շուշիում և մեր պատմական մյուս տարածքներում ծածանել ձեր այդ քրչոտ լափը։ Բայց վստահեցնում եմ ձեզ, հայազգի արգանդը չի չորացել, մենք կրկին ունենալու ենք հերոս տղաներ, որոնք քո ներկայացուցչի հեռացումից հետո կրկին իրենց գործը անելու են, և մենք կրկին ծածանելու ենք հայոց երագույնը և Արցախի Հանրապետության դրոշը, և Շուշիում, և Ակնայում, և Տիգրանակերտում, և Դադիվանքում, և Հադրութում մեր պատմական բոլոր տարածքները կրկին լինելու են հայկական անուններով, այնտեղ հնչելու է հպարտ հայկական քոչարին, և դու քո մուղավմով, քո չայախմություններով, չգիտեմ թե որ գրողի ծոցերն ես գնալու։ Այդ fake պետության, fake քրչոտ, նենք ու դարանակալ ղեկավար։ Սիրելի, ունեք հարցեր։ Հարցեր կան, եթե կարելի է դիքնավորեն, եթե չեմ սխալվում, դուք այսօր նորից բերել եք հանգիրքը, ամեն ինչ-որ անձնակի եկել է, բարդ խաղացում է։ Ես Աբրահամյան զրույցի վերջում դուք կանդրադառնաք դրան։ Շնորհակալ եմ։ Ըստ էության, ոչ Փաշինյանին են հանգիստ տվել նախկինները, ոչ Ալիևին։ Այո։ Երևին էլի ինքնախկիններ, նախկիններ ասելով, Ալիևը հաջորդեց անմիջապես։ Այս գործողությունները ոչ միայն այս գործողություն, այսինքն Իլհամ եւ Նիկոլ համատեղ գործունեությունը, հայատյաց եւ հայանենք հայասպան գործունեությունը իրականացվելու է ոչ միայն ժամ, քանի դեռ մենք տարբեր սոցիալական հարթակներով ենք փորձում պայքարել այս իրականության դեմ եւ ջայլամի քաղաքականություն ենք վարում, փորձում ենք ամեն ինչ բարդել, թող սա անի, թող նա անի, յուրաքանչյուրս ունենք մեր մեղքի բաժինը և մեր պատասխանատվության աստիճանը։ Մենք պետք է կարողանանք ինքներս վեր կանգնել յուրաքանչյուր անձնականներ, անձնական ինչ-որ բարդույթներից և հանուն մեր պետության լինելիության, հանուն կրկին մեր երագույնը հպարտ ծածանելու, պետք է կարողանանք հեռացնել այս թուրքա-ադրբեջանական համատեղ մի կենտրոնից կառավարվող և Հայաստանի Հանրապետության կառավարության շենքում, Բաղրամյան 19-ում, Արգիշտի 1-ում ծվարած այս թուրքամետ և ադրբեջանակենտրոն կառավարողներից. Երբ որ մենք համատեղ առանց նայելու, թե ինչ ականենք, նախկինենք, ներկայենք, ապագայենք, հասկանանք, որ Հայաստանի Հանրապետությունը նոր Հայաստանի Հանրապետություն չէ, Հայաստանի Հանրապետությունը դարերի խորքից եկել է և դեռ գնալու է դեպի դարերը նորից, և մենք հասկանանք, որ հայ ազգի յուրաքանչյուր ներկայացուցիչ ունի երեք գույն, ընդհանրապես երագույն է, որովհետև մեր խորհրդանիշը, մեր պետական խորհրդանիշը, մեր դրոշը երագույն է։ Մեզ բաժանեցին սևերի սպիտակների, ներկաների նախկինների և թալանչիների, ես ուզում եմ ասել, որ թալանչիները դրանք այսօրվա կառավարիչներն են, եթե մենք յուրաքանչյուրս մի փոքր ծավալվում ենք և ավելի մասնագիտորեն ձևով փորձում ենք ուսումնասիրել սրանց թալանի որակը, սրանց թալանի քանակը, և այն մանիպուլյացիոն հնարքների խորամանկաբար մարդկանց թմբիրի մեջ պահելու այդ հնարավորությունը, ապա հասկանում ենք, որ սրանք ուղակի, ես կարծում եմ, որ աշխարհում անգերազանցելի թալանչիներ են։ Հետագայում առիթներ կլինեն, ես խոստանում եմ, որ առավել մանրամասն անդրադառնալու եմ և իշխող գործադիր իշխանության ներկայացուցիչների, թալանի թեմային և ազգային ժողովի պատգամավոր հանդիսացող թալանի թեմային, բայց ավելի մոտ ապագայում առավել մանրամասն մենք կլսենք Երևան քաղաքը կառավարողների թալանի քանակի, դրանց
ամեն դրանց յուրաքանչյուր քայլի հայատյացության մասին եւ մի գուցե մենք կարողանանք սթափվել վերջապես հասկանալ որ մենք թմբիրի մեջ մնալու հապաղելու ոչ իրավունք ունենք եւ ոչ էլ ժամանակ մեզ է հասնելու այն խոսքերի հասցեատերը մենք ենք որոնք հնչեցնում էր Իլհամ Ալիևը Նիկոլ Փաշինյանին որպես պաշտպանություն Տեխնավարտի ես ուզում եմ նաև անդրադառնալ քրպական հողի Կաղազարյանի խայտառակ գրառումներին ու բաց կնոջը։ Նախ այս մարտի ներառություն խնդրեց միջազգային հանրությունից Ադրբեջանի դրոշը վառելու համար։ Նաև ակցիա էին, հա, ձեր տեսակետ ակցիայի մասով ձեր տեսակետը խնդրում եմ հայտնել դրոշ վառելու եւ նաեւ սարսափելի նամակագրություն ամենավերջին հայրենիքներով դիմում էր հայ կնոջը։ Խնդրեմ։ Հովիկ Աղազարյանը բնականաբար քանի որ ներկայացնում է քեմալական պայմանագիր խմբակցությունը կամ կուսակցությունը, որը ստեյության միևնույն բանն է, մի նույն բանն է նշանակում, բնականաբար պետք է պաշտպաներ իր ցեղատեսակին, ադրբեջանցիներին։ Այսօր Բաղրամյան 19-ում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի, երբեմնի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի շենքում ծվարած են քեմալական պայմանագրի ներկայացուցիչները, որոնց, ինչպես արդեն նախկինում ասացի, որոնց գործունեության հիմքում ընկած է ադրբեջանակենտրոն լինելը, ադրբեջանամետությունը եւ նրանց յուրաքանչյուր որոշումը կայացվում է ելնելով արդյոք դա հաճելի կլինի Իլհամ Ալիևին եւ Ադրբեջանի Հանրապետության ժողովրդին։ Այս մասին բազմից անգամ նշել են իշխանության ներկայացուցիչները, նաեւ չի վարանել այդ մասին բարձրագույն ամբիոններից հնչեցնել Նիկոլ Փաշինյանը։ Բնականաբար Հովիկ Աղազարյանը պետք է շարունակեր իր ղեկավարների Իլհամ Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը եւ բնականաբար պետք է մեղադրեր Ադրբեջանի դրոշը այրողին։ Ադրբեջանի դրոշը այրողին անձամբ ես չեմ ճանաչում, բայց այդ ակցիան բնականաբար արժանապատվության զարթոնքի կարելի է ասել առաջին քայլերից մեկն էր եւ որ հնարավորություն ունեցանք Հայաստանի Հանրապետությունից հեռացնել ադրբեջանցիներին, պաշտոնապես նրանց ներկայությունից ազատվել, սա իհարկե գովելի քայլեր եւ պետք է այսպիսի քայլերը շարունակելի լինեն, շարունակաբար լինեն։ Իսկ Հովիկ Աղազարյանը մի գուցե հիշի այն իրավիճակը, երբ որ ոչ թե դրոշ էին այրում, այլ քնած սպայն էին կացնահարում եւ կացնահարողին հերոսացնում էին, ազգային հերոսի կոչում էին տալիս եւ որևէ մեկը ոչ միջազգային հանրությունից, ոչ հայ ազգից երբևէ ներերեցություն խնդրելու ոչ ցանկությունն ունի, ոչ էլ այդ իրագործել են։ Իսկ ինչ վերաբերվում է, որ նման քեմալական պայմանագրի ներկայացուցիչները կարող են հայ կնոջը վիրավորել կամ հայ տարբեր կանանց վիրավորել եւ հետո հետ երևի ամաչել կամ չգիտեմ, իհարկե բնավ չեն ամաչել, այլ ուղակի փորձել են կոծկել իրենց այս այլասերված քայլերը, ասելով, որ այդ Facebook-յան Facebook սոցիալական ցանցի edge-ը կոտրված է, ապա այդ դեպքում պետք է համապատասխան ուժերի ներկայացուցիչները իրենց գործունեությունը ծավալեն։ Ես, քանի որ բազում անգամներ առիթ եմ ունեցել շփվելու Facebook սոցիալական ցանցում իրավապահ համակարգի գրառումներից համար իրավապահ համակարգի հետ, ասեմ, որ շատ ակտիվ են եւ գլխավոր դատախազությունը եւ կիբեր անվտանգությունը անմիջապես կարողանում են հավաստիանալ, արդյոք այդ օկտատերը, որը գրառումներ է արել կամ նամակագրություն է իրականացրել, հանդիսացել է այն անձը, ում ներկայացնում է սոցիալական համացանցային տիրույթում։ Այս մասին բազմաթիվ որոշումներ, հաղորդումներ կան, այնպես որ սա ընդամենը ռոպեների գործ է։ Facebook-ը չէ՞ կոտրել։ Մեսենջերն է կոտրել, այսինքն ինքը չի հրաժարվում, որ ներերեցությունը խնդրում միջազգային հանրությունից Ադրբեջանի դրոշը վառելու համար, բայց հրաժարվում էին հայերը։ Տես Նիկոլ Փաշինյանն էլ ասում էր, որ ես պատերազմից կարող էի խուսափել, ուղղակի չխուսափեցի եւ 12000-ից ավելի երիտասարդների սպանեցի, 12000 ավելի հայ երիտասարդի հաշմանդամ դարձրեցի, հազարավոր գերիներ եւ անհետ կորածներ ունեցանք, ունեցանք մեր պատմական տարածքների կորիստ միայն այն բանի համար, որ իրեն չասեն դավաճան։ Ահա այս թիմի ներկայացուցիչները բնականաբար պետք է
յուրաքանչյուր իրենց քայլի համար պատասխանատվություն չկրեն։ Բնականաբար նրանք իրագործում են եւ իրագործում են իրենց ցանկությունները, իրենց պատվերներն են կատարում, բայց չեն ցանկանում պատասխանատվություն կրել։ Սա զուտ եւ լոգ պատասխանատվությունից խուսափելու ստոր արարք է, որը միայն հարիր է քեմալական պայմանագրի ներկայացուցիչներին, բայց ոչ հայազգի տղամարդ հանդիսացող անձանց։ Որևէ հայազգի ներկայացուցիչ, առավել ևս հայ տղամարդ, երբևէ Ադրբեջանի դրոշը այրելու համար ոչ միջազգային հանրությունից, ոչ որևէ մեկից իր ներում խնդրելու իրավունք եւ ցանկություն բնականաբար չունի։ Ես որպես հայուհի բնականաբար ցանկություն ունեմ այրելու ոչ միայն Ադրբեջանի դրոշը, որը կփորձի ծածանվել Հայաստանի Հանրապետությունում, այլ մեծագույն հաճույքով կայրեմ այն Ադրբեջանի դրոշը, որը ծածանվում է Շուշիում, Տիգրանակերտում, Դադիվանքում, մեր պատմական մյուս տարածքներում, եւ այդ փալասը պետք է այլևս հայկական հողերում, մեր հերոսների արյամբ սրբացած հողերում չծածանվի։ Առավել ևս, որ մոտենում է ցեղասպանության զոհերի հիշատակի օրը, ապրիլի 24-ը, եւ Ծիծեռնակաբերդի հարակից տարածքում Ադրբեջանի հիմնը բնականաբար չէր կարելի հանդուրժել, որ հնարավոր է այն հնչի մեր հողի վրա եւ վերծածանվի այդ Ադրբեջանի քուրչը, որ կոչվում է դրոշ։ Իհարկե, այդ ակցիան պետք է գնահատել որպես հայազգի արժանապատվության զարթոնք։ Ինչ եք այսօր առանձնացրել դինամիկին։ Ես այսօր ցանկանում եմ, որ մեր հայրենակիցները ներողություն, մինչև դրանք մեկ էլ այս հարցին կուզեմ անդրադառնալ։ Իշխող ուժի ավականը ներկայացուցիչ Արտուր Սպիրյանը շատ ոգևորված է ծառահատման ծրագրով։ Խնդրեմ, մենք չենք մոռացել, որ Արթուր Սպիրյանը Մաշտոցի պողոտայում պայքարում էր, այսինքն այս մարդիկ պետք է հաս 50 դրամ թանկացում, ամեն ինչի դեմ խնդիրը ծառահատումն է ստացել։ Դե եթե այլ խնդիրներ չունենք, միգուցե Ալիևը հրահանգել է ծառերը հատված լինեն, որպեսզի գան եւ այդտեղ համամներ թուրքական իրենց տարբեր ժամանցային զվարճալիքային վայրերը ստեղծեն, դրա համար էլ ԿՊԵ-ական ողջ ավականին, ողջ իշխող թիմը լծված է Երևանը ծառահատելու գործին։ Երևանի ծառահատումների թեմային անդրադառնալու եմ առանձին, եւ բոլոր նրանք, ովքեր որ Երևան քաղաքը փորձում են դարձնել անապատային տարածք Իլհամ Ալիևի հրահանգով, սրանք բոլորը պետք է լինեն Հայաստանում իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում եւ կանչվեն պատասխանատվության։ Ինչ է նշանակում բնականաբար պետք է Արթուր Սպիրյանը կանչվի պատասխանատվության, առավել ևս Արթուր Սպիրյանը, որովհետեւ նախկինում մենք չենք մոռացել, որ նա ակտիվիստ էր եւ պայքարում էր հենց ծառահատումների դեմ կոնկրետ Մաշտոցի պողոտայում, եւ ինչն է տարբերությունը այն ժամանակվա ծառահատումների եւ հիմիկվա ծառահատումների։ Ես եթե այն ժամանակ հիվանդ ծառերն էին փորձում ետել, ապա այժմ առողջ հաստաբուն ծառերը, որոնք գարուն է հիմա եւ կրկին բողբոջել են, ուզում են թթվածնով հարստացնել մեր մայրաքաղաքը, անմիջապես կտրվում են եւ նրանց փոխարեն անպտուղ ճապոնական դիցաբանության մեջ զինվորների մահը խորհրդանշող սիմվոլիկան ունեցող այդ ծառատեսակներն են, սակուրաներն են փորձում տեղադրել Երևանում, սա եւս իր մեջ ողբերգություն է կանխատեսում, եւ հենց այս ողբերգության կանխատեսման ծառահատումների վերաբերյալ Արթուր Սպիրյանը եւ նման հայտարարություններ անող ցանկացած մեկը պետք է կանչվի պատասխանատվության։ Մենք չենք մոռացել, որ ավականու յուրաքանչյուր ներկայացուցիչ, յուրաքանչյուր անդամը պետք է օրինակելի լինի, պետք է մտահոգ լինի ոչ միայն իր գրպանի, իր անձի, իր կեղտոտ գործունեության քողարկման համար, այլ պետք է մտածի հայ մարդու, երևանցու, Երևանի հյուրերի եւ ընդհանրապես համայն հայության մայրաքաղաք Երևանի բարեկեցության մասին։
Եվ այսօր ես թերևս ուզում եմ մեր սիրելի հայրենակիցներին հիշեցնել Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացու անձնագրերի մասին, որ բոլորը կողմ էին քվյարկում եւ ուզում էին ասել, որ այո, Հայաստանի Հանրապետությունը վերջապես ազատագրվել է, չգիտեմ ինչից, եւ արդեն ժամանակն էր հասունացել, որպեսզի այոյի հանրաքվեով իբրև թե հաստատեին, որ իրենք հպարտ քաղաքացիներ են։ Սիրելի հայրենակիցներ, ձեզնից քանիսը ունի այս անձնագիրը եւ արդյոք հիշում եք, թե ինչի համար էր այս անձնագիրը։ Ես խնդրում եմ թերթել պատմությունը մինչեւ 2020 թվականի ապրիլ եւ հիշել, որ այս այոյի հանրաքվեի համար քանի միլիարդ դրամ պետական բյուջեից հատկացվեց, որպեսզի ԱՅՈ-ի հանջակվեն լիներ, Հանրապետությունը ողողվեց պաստառներով, սրանք իրենցից միլիարդավոր ծախսեր ներկայացրեցին, իհարկե փողերի լվացում կար այդտեղ, եւ այդպես էլ ԱՅՈ-ի հանջակվեն չեղավ, բայց փոխարենը ձեզ բաժանվեցին այս անձնագրերը, որտեղ որ գրված է, թե իբրև ինչ առաջ խաղացում ունի Հայաստանի Հանրապետությունը։ Ես նրանք ուղակի կարդում եմ հիշեցման կարգով, որպիսի նորից հիշենք, թե ինչպես մանիպուլյացիոն հնարքներով գոյատևեցին, հասցրեցին մեզ մինչև 2020 թվականի սեպտեմբերի 27, որտեղ պայմանավորվածությամբ Արցախի զգալի տարածքը կամ միգուցե արդեն գրեթե ողջ Արցախը տրվեց մեր նենք դարավոր թշնամուն, եւ այսօր էլ մանիպուլյացիոն տարբեր հնարքներով շարունակում են դեպի կործանում տանել բոլորիս։ Ահա Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացու անձնագրում Նիկոլ Փաշինյանը մեզ ասում էր, որ միջազգային պահուստների աճ ունենք 590 միլիոն դոլարով, ասում էր, որ 87,000 նոր աշխատատեղ ունենք արդեն, ասում էր, որ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարության առաջատարն է տարածաշրջանում, ասում էր, որ շուրջ 1 միլիոն մարդու աշխատավարձերի, նպաստների, թոշակների բարձրացում է եղել, արտահանման 10% աճի մասին էր խոսում, 3 միլիարդ դրամ աղետի գոտու վերականգնման մասին էր խոսում, որ այդպես էլ այս նշածներից որևէ մեկի մասին փաստեր չկան, եւ առօրյայում մենք տեսնում ենք, որ սրանք ուղակի կեղտոտ ստեր են։ Եվ ասում է, որ պայքար կոռուպցիայի դեմ, այդպես էլ չտեսանք ընդհակառակը, ամեն օր առնչվում են կոռուպցիոն այնպիսի աղմկահարույց ու սարսափելի աննախադեպ իրավիճակի հետ, որ երբևէ ամենավատակույն երազներում չէին կարող պատկերացնել։ Եվ Նիկոլ Փաշինյանը 2020 թվականին հանդգնում էր այս անձնագրում կնիքել, որ աղքատության նվազում պատմական ամենացածր մակարդակի, եւ ասում էր A48 ծառայողական ավտոմեքենաների կրճատում է տեղի ունեցել, բայց փոխարենը մենք տեսնում ենք, որ իր խունտայում, իր թիմում ոչ միայն ծառայողական մեքենաների կրճատում չի եղել, այլև ծառայողական մեքենաների ավելացում, այդ մեքենաները դարձել են թանկարժեք, ամենավերջին դասի ամենագնացներ, ընտանիքի յուրաքանչյուր անդամի համար առանձին-առանձին եւ առանձին թիկնազորներով։ Ահա այսպես է նա փորձում է սխափել եւ ասում է, որ որակյալ սնում զինվորներին։ Իհարկե այդ զինվորներին տարավ սպանդի, որպեսզի այլևս այդ որակյալ սնունդը չլինի, հայ զինվորը միշտ որակյալ սնունդ է ունեցել եւ հայ զինվորը միշտ ունեցել է արժանապատվություն, իսկ այդ արժանապատվությունը դասալիկ գերագույն գլխավոր հրամանատար ունենալու պարագայում զգետնված է, ինչպես ասում են։ Եվ այսօր սրա գրքից փորձել եմ շատ կարճ մի հատված առանձնացնել, հետագայում այս գիրքը այրելու նպատակ ունեմ, մի քանի մտքերն էլ սրա կծանոթանանք եւ այս գիրքը հրապարակայնորեն արդեն կայրենք, որպեսզի դրանով իսկ սկիզբ դնենք նաև իր հեռացման։ Նիկոլ Փաշինյանը երկրի հակառակ կողմը գրքում 299-րդ էջում ասում է. Անասուն, անասուն, անասուն տավար։
Տեսականորեն իհարկե կան տարբերակներ։ Չէ՞ որ արդեն սերբական անձնագիր ունեմ եւ կարող եմ հանգիստ հասնել Բաքու, Ադրբեջան, որտեղից Զուրաբն ու իմաստուն ծերուկը ինձ կհասցնեն իմ հայրենիք։ Այս երթուղին մի պահ ինձ դրամաբանական է թվում, բայց եւ այնպես, պատերազմի պատճառով բոլորը չորս են արել իրենց աչքերն ու ականջները։ Իսկ եթե Ադրբեջանում բացահայտվի իմով լինելը, պա, ինչ մի պատմություն կդառնամ։ Ոչ Հայաստանին կարող են բամբացատրել, ոչ էլ Ադրբեջանին։ Չնայած ադրբեջանցիները գուցե թե ինձ աղայի նման պահեն աշխարհին ասելու համար, թե տեսեք ինչպիսի երկիր է Հայաստանը, ուր մարդիկ, լրագրողները փախչում են Ադրբեջան եւ այստեղ պաշտպանություն ստանում Վսեմաշուկ, Իլհամի, Հովանու ներքո։ Չէ, չի կարող ամեն ինչ հանգիստ անցնել, բայց հակառակի հավանականությունը միայն բացառում է Ադրբեջանի տարբերակը, նաև Թուրքիայի, չնայած այստեղ չբացահայտվելու հետևանքները պակաս ճող կլինեն, բայց եւ այնպես։ Եվ նաև ուզում եմ առանձնացնել 301 էջում Նիկոլ Փաշինյանի մտքի պայծառակերպությունը։ Մարդիկ, մենք ապրում ենք անարդարության, ստի, կեղծիքի, ամենաթողության ու ապօրինության պայմաններում։ Ես այստեղ եմ ահազանգելու համար։ Դուք կարող եք լինել անարդարության, ստի, կեղծիքի, ամենաթողության, ապօրինության հաջորդ զոհը։ Որքան մեծանում է ամենաթողությունը, այնքան շատ զոհ է այն պահանջում։ Որքան անարգել է այն գործում, այնքան ավելի շատ է մեծանում եւ որքան ավելի շատ է մեծանում, ավելի շատ զոհեր է տանում։ Դուք կարող եք լինել հաջորդ զոհը։ Մի համակերպեք ամենաթողության, ստի, կեղծիքի, անարդարության, ապօրինության հետ, որովհետեւ այն վաղ թե ուշ խժռելու է նաեւ ձեզ, անձամբ ձեզ ու ձեր զավակներին։ Նիկոլ Փաշինյան, 301-րդ էջ, երկրի հակառակ կողմը։ Դերևս այսօրվա համար սրագրքից ցանկանում էի ընդերցել այսքանը։ Շնորհակալ եմ։